են գնում, դա մանդատների հարցն է։ Վերցնել մանդատներ կամ չվերցնել մանդատներ, մենք դեռ դաշինքում վերջնական որոշում այս հարցի վերաբերյալ չունենք։ Ես կարող եմ ասել իմ ազնական կարծիք։ Երեք քննարկում ենք նաև այստեղ ավելի լայն կազմով, թիմի հետ, և Սերյան Օհանյանը մի հետարքիր սենց համեմատություն բերեց, ասեց, որ մարտական գործողությունների ժամանակ, եթե ամբողջական խնդիրը չի լուծվում, բայց դու վերցնում ես ինչ-որ խրամատներ, ապա միանպայման այդ խրամատները ոչ թե պահես, այլ նաև ամրացնես հետագա գրոհի համար։ Հիմա պատերազմ չի, բայց քաղաքական պայքարը և այդ համեմատությունը միգուցե ավելի մեղ ծերմիններով կարելի է կիրառել նաև այս պարագայում։ Ես այո համարում եմ, որ մենք ստացենք մեր պայքարը շարունակելու համար շատ լուրջ նոր հնարավորություններով։ Ինչ ենք մենք տրամադրված անել։ Շարունակել մեր պայքարը և պարլամենտական պայքարը միայն կարող է ուժեղացնել, այլ ոչ թե փոխարինելու է նաև փողոցային պայքարը։ Մենք ունենք շատ ակտիվ կողմնակիցներ, մենք ունենք նաև փողոցային պայքարի մեծ փորձ, և կարծում եմ այդ համատեղումը միայն ուժեղացնում է մեր հնարավորությունները։